Մի րոպե լռություն, հա։ Չի ավարտվել դատական նիստը։ Լռություն։ Լռություն։ Զուտ հայտարարություն պիտի անեմ, շատ եմ ցավում, որ այսպիսի ընթացք է ստանում։ Ուզում եմ վստահեցնել նաև բնականաբար հանրության համար, որ մեր շահագրգռվածությունն է, որպեսզի այս նիստերը արագ ընթանան, ապացուցողական եւ այլն եւ այլն, այս բոլոր քայլերը հստակ կերպով շատ արագ առաջանան։ Մեր նպատակը չի գոնե այսպես կոչված մեղադրյալների, իմ ասելով արդարների, որպեսզի որևէ ձևով հետաձգվեն նիստերը։ Եվ շատ վատ եմ զգում ինձ, երբ որ այս նիստերը հետաձգվում են կամ ընդմիջվում են այս կամ այն պատճառներով, նշանակություն չունի։ Եվ ուզում եմ առիթից օգտվելով, պատվարժան դատարան, նախ ներողություն խնդրել մեր ժողովրդից, ովքեր գալիս են, ժամեր են տրամադրում, եւ միևնույն ժամանակ նաև շնորհակալություն հայտնել, ներողություն էլ թե այսօրվա, թե որևէ անհարմարության համար։ Եվ շատ կխնդրեմ, որպեսզի մեր գործընթացը արագ ընթանա, որքան արագ, այնքան լավ։ Եվ վերջում էլ ուզում եմ ամփոփել, ես մինչև այսօր քննչական կոմիտեի ղեկավարից չստացա որևէ պատասխան իր կատարած անպատասխանատու հայտարարության համար։ Դրա փոխարեն երկու անգամ հրավիրվեցի քննչական կոմիտե, բայց ոչ այդ հարցով։ Եվ ես առիթ օգտագործելով դարձյալ պնդում եմ, դարձյալ ասում եմ հստակ կերպով, մինչև կգա ապացուցողական մասը, այդ էլ իր հերթին դա, հստակ կերպով ասում եմ, հայտարարում եմ, որ մինչև այսօր ոչ իմ հրապարակային, ոչ նամակագրության, ոչ դատարանում հնչած իր անպատասխանատու հայտարարության պատասխանը չի տվել։ Սա արձանագրեք ձեզ մոտ, եւ ուզում եմ դարձյալ ներողություն խնդրել, ժողովուրդ ջան, բոլոր անհարմարությունների համար եւ նաեւ շնորհակալություն հայտնել ձեզ։ Շատ ապրեք, Աստված օրհնի բոլորին։ Եվս մեկ բարև։